Սիրելի հայրենակիցներ, այստեղ են եվրոպական մի շարք երկրների առաջնորդներ, ովքեր պարտավոր են պաշտպանել ժողովրդավարությունը։ Այո, նրանց պարտականությունն է նաև այս ռեժիմին, այս իշխանություններին ասել, որ նրանք վնասում են ժողովրդավարությանը Հայաստանում, որովհետև աջակցությունն այս ռեժիմին նաև վնասում է ժողովրդավարության ընկալման ամբողջ աշխարհում, որովհետև ժողովրդավարությունը խոսքի ազատության մասին է, իսկ նրանք ամեն օր սահմանափակում են մեր խոսքը։ Ունենք տասնյակ քաղբանտարկյալներ, այդ թվում արքեպիսկոպոսներ եւ լրագրողներ։ Ժողովրդավարությունը մարդու իրավունքների եւ ազատությունների մասին է, իսկ նրանք ամեն օր հորինում են օրենքներ, սահմանափակելու մեր իրավունքները։ Նրանք ոչ միայն հրաժարվում են պաշտպանել 100 հազարավոր արցախցիների իրավունքները, այլև խոչընդոտում են այդ իրավունքների իրացմանը։ Ամոթ! Նրանք հրաժարվում են պաշտպանել հայկական պատմամշակութային ժառանգությունը Արցախում եւ ամբողջ աշխարհում։ Նրանք հանդգնում են սպառնալ սեփական ժողովրդին պատերազմով։ Ամոթ! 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 Եվ վերջապես ժողովրդավարությունը դա հանրային համերաշխության մասին է, իսկ նրանք ամեն օր պառակտում եւ ատելություն են քարոզում։ Նիկոլ Փաշինյանը, իր ամբողջ թիմը, ամբողջ պրոիշխանական մամուլը օրական ռեժիմով ատելություն է քարոզում 100 հազարավոր արցախցիների նկատմամբ, ովքեր արդեն խոցելի են իրենց կարգավիճակով։ Այո! Ամոթ! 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 Եվրոպական երկրների հարգելի առաջնորդներ, եւ երբ դուք ձեր սեփական շահերից ելնելով աջակցում եք այս ռեժիմին, իմացեք, որ դուք վնասում եք ոչ միայն հայկական շահին, ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, այլև դուք արժեզրկում եք ժողովրդավարության գաղափարը Հայաստանում եւ ամբողջ աշխարհում։ Կանգնեք ժողովրդավարության կողքին, բարձրաձայնեք այս խնդիրների մասին, մի հանդուրժեք ժողովրդավարության անկումը Հայաստանում։ Ամոթ! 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 Հարգելի հայրենակիցներ, մի կարճ մասը նաև անգլերենով։ Dear leaders of European countries, we know that democracy is about freedom, and you should know that this regime every day limits our freedom of speech. We have dozens of prisoners, and among them, bishops and journalists. Shame on you! Shame on you! Shame on you! Shame on you! This regime not stands for rights of their citizens. They avoid to protect hundreds of thousands of Artsakhian people rights. And they stand as obstacles to protect their rights. Shame on you! Shame on you! Shame on you! Shame on you! They refuse to protect our rights and our cultural heritage in Artsakh and all over the world. And at last, democracy is about public solidarity, and they promote hate and division. They promote hate every day towards Artsakhian people who are already vulnerable by their status. And you should know, when you protect this regime, you harm not only Armenian interests, not only Armenian citizens, but you harm the very idea of democracy in Armenia and towards all over the world. Shame on you! Shame on you!